ինչ պլանավորել եմ, չի ստացվում։ Նենց տպավորություն ա, որ էդ անտեր Իվանը պահապան հրեշտակների այ սենց բանակ ունի։ Այդ դեպքում գիտես ինչ ա պետք անել։ Դու պետք ա մտնես իմ քիթ կուսակցություն։ Միակ ելքը ավելի մեծ իշխանություն ունենալն է։ Գալ ջան, ասում եմ, կարող ա անունդ ասես։ Մականունս Բարբի ա։ Կարող ա այսօր երեկոյան ժամադրվենք, կատակենք։ Ալո, Ցոլիկս, Շիրո, շուտ հաս, երեխեն ոնց որ ծնվում ա։ Միացիր քթին, շնչիր ազատ։ Արա թող գնաս դե, ձեզ է, հավեսը չունեկի է։ Եթե մինչև առավոտ դու չգրանցես քո մոտ 72 հոգի, ես դուրս եմ գալու քո կուսակցությունից ու քո քիթը ջարդվելու է։ Որ իմանայի սենց հարուստ ես, չէի չորի առավոտը։ Դու բայց չորրել է ինձ մոտիվացրեց, որ հարստանամ, շուն ըլնեմ։ Ձեր պոլիկլինիկայի ամբողջ անձնակազմով գալիս եք և գրանցվում եք իմ քիթ կուսակցություն։ Հիմա առանց կապիկությունների ասում ես ուր այդ փողերը։ Մենք կամերաները նայել ենք ու տեսել ենք, որ դու ես գողացել փողերը ու հաստատ այդ խճճուն գալու է այդ փողերի հետևից։ Ուրեմն ինձ հենց նոր դուրս շպրտեցին իմ մշտական աշխատանքից։ Ես գցեցի, բռնեցի, որոշեցի մտնեմ քիթ։ Ժիրո Իվան 3, կիրակի օրը, Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։